օր օրի ավելի համոզվում եմ, որ զրկելու են, բայց մեր այստեղ լինելը այս ներկայացուցչական կազմով հաստատում է մի բան, որ մենք մեր արած չարածների համար վախենալու բան չունենք, ներկայանում ենք պատշաճ կարգով, պատրաստ ենք պատասխանել բոլոր հարցերին, պատրաստ ենք հարցեր տալ հասկանալու համար ինչ է կատարվում։ Հավելեմ իմ գործընկերոջը, խոսքը վերաբերվում է անխտիր ամբողջ Հայաստանի Հանրապետությունում բնակվող ժողովրդին։ 3 միլիոնեն վերաբերում է 3 միլիոնին։ Ժամային սահմանափակում չպետք է լինի։ Խոսքի սահմանափակում չպետք է։ Պատկերացնում եք, այսինքն մեր մեղավոր Հնարավոր է, որ այս նիստը երկար ձգվի, նաև իհարկե, եթե կարիքը լինի, բնականաբար։ Պարոն Պետրոսյան, դուք ինչ կարգավիճակով եք այստեղ։ Շահագրգիռ կողմն ասում է, որ դուք այստեղ Հիմա լինելու նիստը սկսվել է հանրային ծառայության կարգով, հանձնաժողովի պարոն այս Բայց չի հայտարարվել, դուք եք որոշում, որ Դուք այս վարույթի հետ կապ ունեք։ Ներողություն, դուք այս վարույթի հետ կապ ունեք։ Ես ներողություն եմ խնդրում։ Դուք խնդիր ունեք տապալու այս նիստը։ Ես հենց ՊԲ ժամանակավոր կառավարիչն եմ, թույլ տվեք իմ տեղը զբաղեցնեմ, մնացածը Բայց դուք ձեր տեղը այստեղ Ներողություն, խոչընդոտի։ Զբաղեցրեք ձեզ համար նախատեսված տեղերը, այլապես ես ստիպված կլինեմ բոլոր կարգազանցներին հեռացնել դահլիճից։ Վերջին նախազգուշացում է սա։ Գործընթացը ինքնին շարադրված է էներգետիկայի մասին օրենքով, էներգետիկայի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքով եւ ինձ համար մասնավորապես ստանձնելով ժամանակավոր կառավարչի լիազորությունները ինձ վերապահված իրավասությունների շրջանակներում իրականացնելով մի շարք վերահսկողական, ստուգողական եւ այլ գործառույթներ ՀԵՑ-ում, մի քանի շաբաթ անց պարզ դարձավ, որ երկար տարիներ տևական շրջան ՀԵՑ-ում տիրող իրավիճակը թաքցվելով եւ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովից եւ իրավասու վերահսկողական եւ տեսչական լիազորությունները օժտված պետական այլ մարմիններից բերել հանգեցրել այն ճգնաժամային իրավիճակին, որ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահը ստիպված էր վարույթ հարուցել վարչական ՀԵՑ-ի նկատմամբ եւ կանխարգելիչ միջոցառում իրականացնել ժամանակավոր կառավարիչ նշանակելու միջոցով։ Եվ իմ կանխատեսումները, որոնք ես օրեր առաջ արեցի, որ ենթադրաբար ՀԵՑ-ը կզրկվի լիցենզիայից, դա պարզապես ժամանակավոր կառավարչի լիազորությունների շրջանակներում իրականացված բացահայտումների, ստուգումների եւ այն բազմահատորանոց փաստաթղթավորման արդյունք էր, որ ես տիրապետում եմ եւ իրավասու եմ այդպիսի ենթադրություններ անել։